Եվ որ մենք առաջնագիր գնացինք, խնդիրները եղավ, ինչի մասին եւ խոսում եք, բարդակ վիճակ է։ Հա, գիտեմ։ Ուրեմն մի բան եմ խնդրել Գորին, ասում եմ Գոր ջան, իմ ասի, դի կարող հետ գալ չլինի, մի ասի, հույսը դու եք ունել։ Քանի որ Գորին ես նկատել եի իր դեր կարգապահությունը եւ այլ, հատկապես որ ինքը մայոր ոչիմա ունի, ինքները ուրեմն բոլոր զորների իրա պատասխանատու իրանաց է, ուղարկի, ու մեր հույսը հավորվում, նա ճանաչը թողել եք իրանում, նայում ես չի մասի, հույս չունենք միշտ էր, հուստական հելոս կտա, ես ուզենամ, որ հաջորդ անգամը իմ կողքին անպայմանալ